բացարձակ մսախաշ չէր, տեղեր կան լավ կռվել են։ Ես իմ տես մսախաշ որպես որակելը չեմ կարողանա ես։ Դիրքի տեղերքը վիրավոր, բայց կռվել է ոչ վերջ։ Ու հակառակորդը որ 4 անգամ 5 անգամ ավելի շատ զոհ ունեցել։ Կոնկրետ այդ դիրքի շուրջը։ Առանձին դրվագները այսպես որ վերցնենք, հակառակորդի զոհերը էլի նույնպես մեծականակ են, իրանց պաշտոնական թվերին ես չեմ հավատում։ Ամենաառաջինը պետք է բարձել գենշտաբից, գենշտաբումից այդ ամեն ինչը ստացել, այդ ոնց է լինում, որ ասենք, չգիտեմ, Արայիկ Հարությունյանը նախագահ կապատալի ասում է, տղեք, դա լսած բանը, մեր անձամբ լսած բանն եմ ասում, կապատերը ասում է, տղեք ջան, խնդրում եմ այդ դիրքը 90-ականին 30 հոգով են տղեքը պահել, դուք ստեղ 10 անգամ ավել եք, խնդրում եմ այդ դիրքը մի թողեք, հետևից կապեն տալի հրամանատարը ասում են, չէ, ըտեից նահանջեք, հեսա հրետանիա կրակելու նահանջում են, ոչ հրետանի կար, ոչ էլ անկապ է դիրքը տալիս էինք։ Եթե մտքերի տեղն էր մադաղիսը պահելու, կպահեին։ Բոլոր նրանք, ովքեր որ ասում են, դե մեզ նահանջ տվեցին, երևի տենց սա հույսները է տեղը էլ, տենց կապով նն էին լսում, ասում էին Աստված ջան, մենակ թե ահանջ էլի են, որ այ տենց են, որ վիճակը մոտն է եղել, չէ, հենց հետա փախուստ է շատել մադաղիսում, մադաղիսում փախել են, 150,000 մարդ գնար Արցախ, ասել կմեռնեմ չեմ տա, մենք էլի կպահենք։